Բարև ձեզ, ես Դավիթ Թունյանն եմ։ Այսօր ես կպատմեմ մայրենի ստուգատեսի նախագծի իմ դպրոցը։ Իմ դպրոցը շատ է մեծ, նա ունի լիքը, լիքը դասարաններ և ունի երեք հատ ֆուտբոլի դաշտ, և երեք հատ խաղալու հրապարակ։ Նա ունի ագարակ, որտեղ կան լիքը, լիքը կենդանիներ, այնտեղ կան լիքը, լիքը կենդանիներ։ Մեր դպրոցում նաև կա բացօթյա և փակօթյա բան, լողավազան, և կան լիքը, լիքը, լիքը բնության տենց մասեր։ Մշակում ենք լիքը, լիքը ծառեր, բույսեր, ծաղիկներ ենք տնկում։ Հիմա եկեք մենք ներքին բակը ձեզ ցույց տանք։ Այստեղ մեր բակն է, ներքին, այստեղ լիքը ծառեր կան։ Նրանք տնկում են և մենք, և այգեպանները։ Իմ հոբիներից է գիթար նվագելը, բադմինտոն խաղալը և ֆուտբոլ խաղալը։ Իսկ համակարգչային խաղերից։ Համակարգչային խաղերից ես սիրում եմ սարգը, Գրոմետրի դաշը և իմ սիրած սպորտը դա քինգ ֆուն է։ Տեսյուն։